ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության գրանց Համատյանում հայկական ցանկացած ամրագրում մեծ աշխուժություն է առաջացնում տարածաշրջանում։ Նախ դուդուկներ, հետո խաչքարը, Սասունցի Դավիթ էպոսն ու լավաշը։ Տարեվերջին մեր հարևանները աշխուժանալու ևս մեկ առիթ ունենան։ Հայաստանը հայտ է ներկայացրել, որ Քոչարին ընդգրկվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության հայկական ցանկում։ Շենքը թնդում է, պարարվեստի բաժնի տղաները խմբային պար են պարում, Քոչարի, հպարտությամբ, խրոխտ ոգով և որ ամենակարևորն է ժպիտը դեմքին։ Քոչարին հայրը նոր չեն հորինել, հազարամյակների պատմություն ունի։ Քոչարի պարը նախաքրիստոնեական շրջանից եկել և մեզ է հասել ճշգրիտ շարժումների պահպանմամբ, որպես միասնության խորհուրդ։ Մեր Քոչարին դա մտածողություն է, դա կենսաֆիլիսոփայություն է, մեր ապրելու կերպն է։ Քոչարին շուտով կարող է դառնալ ոչ միայն հայկական, այլև համաշխարհային արժեք։ Հայաստանի հայտը ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդունել է, ում ինչ կհաստատի, մեր հարևանը սովորույթի ուժով նորից լեզու է առել։ Ադրբեջանական մամուլում շրջանառվող հոդվածների համաձայն հայերի այս հայտն էլ ադրբեջանցների սրտով չէ։ Ասում են, դուդուկն ու լավաշը քիչ էին, հիմա էլ հայրը Քոչարին են ուզում գողանալ։ Ոչ առաջին դեպքն է, ոչ էլ ցավոք վերջինը։ Ադրբեջանն ազգի դիմագից կերտելու կարիք ունի, ում եթե ոչ հազարամյակների պատմություն ունեցող հայերի հաշվին։ Մեր մշակույթը բավականին լայն ու հետաքրքիր դրսևորում է։ Իսկ մեր կողքի պետությունները լինելով նույն երիտասարդ Ադրբեջանի պարագայում ունեն խնդիր ստեղծելու այդ ազգը ժողովուրդին։ Հայկական Քոչարուն դեռ կանդրադառնանք։ Նախ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասին։ Սա կազմակերպություն է, որ մարդկության մշակութային ժառանգությունը համախմբում է մեկ ցանկի մեջ։ Նպատակն է պահպանել և աշխարհին ճանաչելի դարձնել մարդկության ձեռակերտ ու ոչ ձեռակերտ գանձերը։ Փոքրուհին ժողովուրդները ՅՈՒՆԵՍԿՕ-ի կազմում ամենաշատ ասելիքն ունեն։ Ցանկացած երկրի համար, ցանկացած ժողովրդի համար մեծագույն պատիվ է արդեն այդ ներկայացական ցանկում իր մշակութային դրսևորումը, մշակութային արժեքի ներառումը։ Ջուղայի միջնադարյան գերեզմանն ու հայկական խաչքարերն են։ 2006-ին աշխարհը չգիտեր, ինչ արժեք ունի խաչքարը հայերի համար։ Այն ընդգրկված չէր ՅՈՒՆԵՍԿՕ-ի պահպանության օբյեկտների ցանկում։ Մշակութային վանդալիզմն այն ժամանակ անպատիժ մնաց։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այս և նմանատիպ այլ դեպքերը կանխելու առաքելություն է վերցրել ուսերին։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում հայտնվելու համար պետք է բավարարել առնվազն 3 նախապայման։ Նախ մշակութային արժեքը պետք է լինի տվյալ պետության սահմանում։ Դարերով փոխանցված արժեքի կրողները պետք է կենթանի լինեն։ Հասարակությունը պետք է արժևորի և կիրառի այդ մշակույթը։ Օրինակ, տարազը հայկական է ազգային հայտնի կարերով և նախշազարդերով, բայց այն չի կարող ընդգրկվել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում։ Հիմա տարազ չեն հագնում, երբեմնի ազգային հագուստն այսօր արդեն թանգարանային նմուշ է։ Գանչում է Մարիարի յարբոյից մերնեմ, չես կալի մուխտ Մարի, ասա ինչ անեմ։ Թե որ երկիրը քանի գրանցում ունի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում, չափանիշ չէ, բայց տարածաշրջանի երկրներից Հայաստանը հետ չի մնում։ Վրաստանը շատ ամենաքիչն ունի ներկայացրած հայտեր, Հայաստանը շատ լավ, շատ շահեկան վիճակում է ներկայացրել է։ Պարսկաստանը մի քիչ ավելին է Իրանը, որովհետև նա նաև համատեղ հայտերի մեջ է ներառված, Թուրքիան համատեղ հայտերի մեջ է ներառված, Ադրբեջանը նույնպես համատեղ հայտեր ունի, ասենք Թուրքիայի և իր իսլամական հանրապետությունների հետ։ Հայկական գանձերից վերջին 10 տարիների ընթացքում ՅՈՒՆԵՍԿՕ-ի ժողովուրդների նյութական ժառանգության ցանկում ընդգրկվել են Հաղպատի ու Սանահինի վանքային համալիրները իբրև մեկ գոթող, Էջմիածնի Մայր տաճարը, Ռիպսիմե, Գայանե շողակատ եկեղեցիներով և Ձվարտնոցի ավերակներով, Գեղարդը Ամադու գիրճով։ Սրանք արդեն համաշխարհային մշակութային արժեքներ են, նրանց պահպանությամբ անձամբ ՅՈՒՆԵՍԿՕ-ն է զբաղվում։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի մարդկության հիշողության ցանկ, այստեղ էլ Հայաստանն ասելիք ունի։ Ցանկում ներառված են Մատենադարանի ձեռագրերի հավաքածուն, Բենյամին Մարգարյանի համաշխարհային նշանակության աստղագիտական աշխատությունների ժողովածուն, Արամ Խաչատրյանի երաժշտությունը։ Հ
արևան երկրներից Վրաստանն ընդգրկել է բազմաձայնությունը։ Ադրբեջանը մուղամը։ Հայկական ոչ նյութական ժառանգությունից ՅՈՒՆԵՍԿՕ-ի կազմում են ընդգրկվել դուդուկը, երաժշտության փանդերց, խաչքարը, խաչքարագործության փանդերց, Սասունցի Դավիթ էպոսը, լավաշը։ Դուդուկի եւ լավաշի պարագան ոմանք չմարսեցին, Հայաստանի հայտը բողոքարկվեց։ Ադրբեջանը, Թուրքիան եւ Իրանը լավաշը տարածաշրջանային արժեք էին համարում։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հայտը բավարարեց։ Հոգուտ Հայաստանի կրվախնձորի թեման չվրիպեց տեղական ու միջազգային լրատվամիջոցների աչքից։ Иран и Азербайджан могут оспорить решение ЮНЕСКО признать лаваш нематериальным культурным наследием Армении. Правда, был один скандал. Армения с Азербайджаном не могли поделить лаваш. И вот хорошая новость. После долгих споров ЮНЕСКО все-таки включил армянский лаваш в список нематериального культурного наследия. На вопрос, почему включили, сами пекари отвечают просто. Лаваш спас от гибели армян, спасет и все человечество. Քննարկումներ եւ այլն չլինեն։ Ադրբեջանական քիչթե շատ անկախ լրատվական կայքն է, որտեղ որ քննադատություն է հնչում հենց նույն ադրբեջանցիների ադրբեջանական ղեկավարությանն ուղված, որ բայց ինչու մենք շուտ չենք այս ամենին պատրաստվել։ Լավաշը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության հայկական ցանկում ընդգրկվելուց հետո անգամ Ադրբեջանը պարտությունը պատվով չընդունեց։ Չնայած լավաշը կարճ ժամանակում դարձավ Հայաստանի այցեքարտերից մեկը, համացանցնել ողողվեց հայկական լավաշի պատրաստման տեսանյութերով, բայց մեր հարևանը շարունակում է թոս փչել ժողովրդի աչքին։ Չգիտեին ինչին հավատալ, որովհետև հայկական մամուլը գրում էր լավաշը ամրագրվել է որպես հայկական, իսկ ադրբեջանական մամուլը գրում էր ոչ։ Մենք կանխել ենք այդ, ոչ մի բան չի եղել։ Իսկ օրինակ հեղինակավոր թրենդ գործակալությունը, ադրբեջանական լրատվական, ինքը տեսեք ինչ վերնագրով է ներկայացնում, թե իբր հայերի փորձը ամրագրելու կանխված է։ Ադրբեջանի ախորժակն ավելի մեծ էր դուդուկի պարագայում։ Վառ երևակայությունն ու հավակնոտ բնավորությունն այս անգամ մեր հարևանին հեռու էր տարել։ Պնդում էին, հայկական դուդուկն ադրբեջանական նվագարան է։ Դուդուկն ադրբեջանցիներն անվանում են բալաբան, համարում են իրենց ազգային նվագարանը եւ ամենամեծ, ու չակերտավոր ասեմ, ամենամեծ մշակութային դրսևորումը, որ այդ անիրավ հայերին հաջողվեց իրենցից գողանալ։ Ադրբեջանում շատ ավելի մոլեգին կարող ենք անգամ այդ բառն օգտագործել, ավելի մոլեգին են արձագանքում նման զարգացումներին, քան Թուրքիայում։ Այսինքն այն, ինչ մոտավորապես մեզ մոտ է, այսինքն քննադատում ենք, որ այս կամ այն հարցում պասում ենք, գրեթե նույնը թուրքական մեդիադաշտում է, եւ փորձագիտական եւ լրատվական դաշտերը մեղադրում են, որ պասում են եւ հայերը մեզանից առաջ են ասում։ Դարերի ընթացքում զավթողական քաղաքականության շնորհիվ այսօրվա Թուրքիայի տարածքում համաշխարհային նշանակության բազմաթիվ գանձեր են մնացել։ Թուրքիան այն ընդգրկում է սեփական երկրի մշակութային արժեքների կազմում։ Այդ կերպ ՅՈՒՆԵՍԿՕ-ի թուրքական ցանկում են հայտնվել հայկական սրբավայր աղոթատեղին՝ Նեմրութ լեռը, իսկ ոչ նյութական ժառանգությունից հայերի տոնական ու ծիսական ուտեստը՝ Հարիսան։ Սա դեռ ամենը չէ, հերթը Անիի ավերակներին ու Ախթամարի Սուրբ Խաչ եկեղեցումն է։ Թուրքիան Անին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում ընդգրկելու փորձեր է անում դեռ 2012-ից, Ախթամարի Սուրբ Խաչ եկեղեցին այս տարվանից օրակարգում։ Անիի դեպքում շեշտում եմ, նշված է, որ հայկական է, սակայն այդ նշված է նաև, որ այլ մշակույթների եւ քաղաքակրթությունների հետքեր է կրում Անին։ Նշված է, որ դա Բագրատունիների օրոք է ծաղկում ապրել, հայկական թագավորություն է, հայկական եկեղեցիներ են, եւ նույն ժամանակ նշված է նաեւ այլ մշակութային շերտերի մասին, մասնավորապես զուտ Թուրքիային հետաքրքրում է Սելջուկյան շերտը, Սելջուկյան մսկիթը, այնպես որ դա նույնպես շեշտված է։ Իսկ արդեն երբ որ վերադառնում ենք Ախթամարի դեպքում, ապա այնտեղ հենց իրենք հիմք էլ չունեն այլ որևէ այլ պնդումներ անել։ Համաշխարհային արժեք ունեցող մշակութային կոթողներով Թուրքիան իսկապես կարող է գլուխ գովել։ Միայն թե մշակութային այդ արժեքները հունական են, բյուզանդական, հայկական։ Ուրիշների գանձերն իրեն վերագրելու հաշվին Թուրքիան հարստացնում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի թուրքական ցանկը։ Իսկ հայկական մշակութային արժեքների մասին չեր էլ հիշի, եթե կառավարությունը որթեգրած չլիներ թաց տեղը չպարկելու քաղաքականությունը։ Ինչու՞ չէ։ Մեկ ձեռքով երկու ձմերուկ է բռնում։ Մի կողմից զարգացնում է զբոսաշրջությունը, մյուս կողմից քաղաքական խնդիրը լուծում։ Ոչ միայն туриզմի զբոսաշրջության խնդիրներ է լուծելու, այլ նաև Թուրքիայի միջազգային իմիջի խնդիրներ է լուծելու, այսինքն Ախթամարը վերակառուցելուց հետո Էրդողանը ամեն հարմար առիթի հայտարարում է, որ մենք այն
իշխանությունն ենք, այն կառավարությունն ենք, որ հայկական եկեղեցի է վերանորոգել։ Սակայն այստեղ պետք է հա կշերքի երկու նշանները համատել եւ հասկանալ, արդյոք մեզ համար ավելի նախընտրելի է մեր պատմամշակութային արժեքները պահպանվեն, թե Թուրքիան դրանք օգտագործի սեփական շահերը լուծելու համար։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հայկական ժառանգությունը ոչ միայն մշակութասեր հանրությանն է հուզում։ Համաշխարհային նշանակության մշակութային արժեքները հաճախ քաղաքական շահարկումների թեմա են դառնում։ 2014-ին ժառանգություն խմբակցության պատգամավորը նամակ էր գրել վարչապետին։ Զարուհի Փոստանջյանն առաջարկում էր Հայաստանի կառավարության անունից պաշտոնական հայտ ներկայացնել ՅՈՒՆԵՍԿՕ-ին եւ մշակութային հայկական ժառանգության ցանկում ներառել Բիբլիական լեռը՝ Արարատը։ Նախադեպը կար 2013-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկում էր ներառել ճապոնացիների Արարատը, Ֆուդիաման։ Հայ ժողովրդի բնորանի եւ հազարամյակների ընթացքի խորհրդանիշ Արարատ լեռան շորտն է ձևավորվել հայկական քաղաքակրթությունը, որի ազդեցությունը մեր մենթալիտետի վրա բացառիկ է, ինչը եւ հիմք է հանդիսանում որպես հայկական մշակութային ժառանգություն ՅՈՒՆԵՍԿՕ-ի համապատասխան ցանկում գրանցում ստանալու համար։ Զարուհի Փոստանջանի հարցման նա ազգանկեցին։ Նախ մշակութի նախարարը, ապա նաև Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովի գլխավոր քարտուղարը։ Երկու դեպքում էլ հարցման պատասխանը բացասական էր։ Համաձայն ՅՈՒՆԵՍԿՕ-ի կանոնադրության, ոչ թե Հայաստանը, այլ Թուրքիան կարող է Արարատ լեռը որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական կամ մշակութային արժեք գրանցելու հայտ ներկայացնել։ Տիկունքում հայերի ու Հայաստանի խորհրդանիշն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության հայկական ցանկում ցավոք չի կարող ընդգրկվել։ Բիբլիական լեռը գտնվում է Թուրքիայի տարածքում։ Չի բացառվում, որ այն ևս արժանանա Անի և Աղթամարի ճակատագրին։ Քոչարունն է, ովքեր, երբ եւ ինչու են պարել ու պարում Քոչարի։ Կարեն Գևորքյանը լավ գիտի։ ՅՈՒՆԵՍԿՕ-ին Պարի գիտական հիմնավորումը Պարարվեստի բաժնի մասնագետներն են ուղարկել։ Որն է հիմնավորումը։ Ադրբեջանական հետաքրքրությունը ժամանակից շուտ չբավարարելու համար ճակերտները մինչև վերջ չեն գծում։ Միայն հայտնի ճշմարտության մասին։ Քոչարին ամենատարածված, ամենապահպանված, ամենասիրված եւ ամենահին հայկական պարերից մեկն է։ Քոչարին նախաքրիստոնեական պարատեսակ է։ Կարեն Գևորքյանն ասում է, Քոչարի բարի Քոչ արմատը պետք է կապել Խոյ բարի հետ։ Տղամարդիկ ժամանակին նմանեցվել են Խոյի կենթանուն, այդ ասոցիացիան եղել է նաև այն ժամանակ, երբ տղամարդիկ Քոչարի են պարել։ Քոչարու որոշ պարաձևելում անգամ կա հատված, երբ տղամարդիկ, ասել է թե խոյահարում, պոզահարում են իրար։ Հանդիսանում է որպես Խոյ կենթանու պաշտամունքի բար եւ Քոչարի բարի բազմաթիվ շարժումներ բնորոշում են Խոյ կենթանու, տոտեմ կենթանու վասկը, թրիշկը, ցածկը։ Հին ժամանակ մենք նույնպես գովերգել ենք բարի աստվածներին եւ չար ուժերին փորձել ենք հերացնել մեր բնակության վայրից։ Բնականաբար այդտեղ խոշոր նշանակություն է ունեցել շարժումը, պարը։ Հազարամյակների ընթացքում Քոչարու շարժումները հղկվել են։ Սերնդեսերունդ մեզ է փոխանցվել ազգային պարատեսակի ավելի քան 150 պարաձև։ Ու որքան էլ Քոչարին տղամարդկանց պարեք, Քոչարի պարելու գայթակղության այսօր աղջիկներն են տրվում։ Ինչ Քոչարի գիտեիք, օրինակ կարող եք Մուսալերան Քոչարին հիշում եք։ Հա, բարեք հլեմ այդ 3-4 ռամ տարարամ տարարամ պամ դիմ տարարամ տարարամ տամ լամ դիմ տարարամ տամ տարարամ դիմ տարարամ տարարամ տամ ռամ տարարամ դիմ տարարամ տամ տարարամ տարարամ տամ Թե ինչու է ադրբեջանցիների խելքին փչել Քոչարին ադրբեջանական համարել, կարելի է միայն ենթադրել։ Ադրբեջանցիներն ունեն ազգային բար, յայլի են ասում, հայկական Քոչարու հետ ոչ մի առնչություն։ Տանգ տանգ լտան սենց են բարում տանգ լտին տին Սա իրենց Քոչարին է ժողովուրդը։ Ինչպես մտածում են, այնպես էլ պարում են։ Քոչարին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում ընդգրկելու արժանի միակ պարը չէ։ Հայկական պարերի գանձարանում ունենք ավելի քան 200 պարատեսակ, որոնք հազարամյակներով մեզ են հասել եւ ինչպես Քոչարին արժանի են ընդգրկվելու ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկում։ Ինչպես լավաշը, դուդուկը, խաչքարը եւ հայկական պատմամշակութային կոթողները, Քոչարին եւս կարող է այցեքար դառնալ Հայաստանի համար։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկում ընդգրկվելը, եթե օգուտ չտա, վնաս հաստատ չի տա։ Տեսեք խաչքարի մշակույթը մենք ներկայացրեցինք եւ հետաքրքրությունն ամբողջ աշխարհում խաչքարի մշակույթի նկատմամբ
բավականին բարձրացավ։ Այսօր Ճապոնիայում, Ֆրանսիայում, տարբեր երկրների լավագույն գեղարվեստի ակադեմիաներում ուսուցանվում է նաև խաչքարի մշակույթ, ամեն տարի գալիս են այստեղ վերապատրաստման, հետաքրքրությունը մեծացել է խաչքարագործ վարպետների նկատմամբ։ Քոչարիով ոչինչ չի ավարտվում, հայ ազգագրագետները նոր պրպտումների մեջ են։ Հաջորդ տարի գուցե ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջոցով աշխարհի մշակութային հանրության քննարկման թեմա դառնա հայկական ավանդական հացկերույթը, աշխարհին արդեն իսկ հայտնի հայկական հյուրասիրությամբ։